Ասում է Նիկոլ Փաշինյանը, մենք մեր ձևով ենք։ Հիմա ես կարդամ, հա, ասում է մենք մեր ձևով ենք միջամտելու։ Հիմա ես քեզ իմ ձևով կմիջամտեմ։ Ստա ավելի ճիշտ ձեզ Նիկոլ Փաշինյանն է գրել րոպեներ առաջ։ Եվ ինչ։ Ուզում եք, որ ես իջնեմ իր մակարդակին, իրան իր ձևով խոսեմ իր հետ։ Սա ըստ էության ինչի հրահանգ կարող է դառնալ։ Ոչ մի բանի հրահանգ։ Պրոցեսը դարձավ քաղաքական պրոցես։ Ուրիշ ոչինչ։ Այդքանը։ Չագերտավոր բարերարների նկատմամբ քաղաքական պրոցես սկսվեց։ Պարզ չի։ Իսկ իրանք կարաք հարցնեք, ում փողերով է այդ տունը կառուցվել, որտեղ դու ապրում ես։ Ասա, դու գիտես։ Որ կառավարական ամառանոցի մասին եք ասում։ Այո։ Մենք էինք չագերտավոր բարերար։ Այն Սևանում, որ լկտիաբար քեֆեր էիք անում, էդի ում փողերով է կառուցվել։ Մենք էինք չագերտավոր բարերար։ Ամոթ է պետք ունենա, մարդ էլեմենտար ամոթ պետք է ունենա, ուրիշ ոչինչ։ Հիմա ինչ, ես իջնեմ իրանց մակարդակին հայհոյախառը բաներ ասեմ, նոր ասեցի, ես մանկավարժի տղա եմ, ես իրավունք չունեմ։ Եթե տղամարդավարի դուրս գանք, առանձին միտեղ խոսենք, այնց չի որ իմ լեզուն կարա աշխատի, բայց մամուլում կարելի է այդպիսի բառեր բաց թողել։ Բայց այդ երեխեքը ինչ օրինակ վերցնեն։ Դպրոցական ա, չէ, նայում էդի։ Քո երեխան ա նայում, չէ։ Բա ոնց է դաստիարակելու այդ սերունդը, հաջորդ սերունդը ինչ ա անելու։ Մեզանից բեթարը պետք է լինի։ Ամոթ ա էլի, ասելու բան կա, որ ասեմ այլ։ Հիմա ինչ որ բան, Ինչ որ ոչ մի բան, ինչ որ ոչ մի բան։ Ամոթ ա էլի, պրոստը ամոթ ա։ Ինչ անում եք, արեք, մենք մեր ասածի տերն ենք։ Ինչ կարա։